Բարև ձեզ։ Արցախյան պատերազմին մասնակցել են հարյուրավոր հայ կանայք, ոմանք զոհվել են Մարտի դաշտում, ոմանք վերադարձել ու ապրում են մեր կողքին։ Նրանց կռիվը, պատմություններն ու անունները, սակայն, շատերիս են հայտ։ Այս պահին մեր տաղավարում է Արցախյան վերջին պատերազմի մասնակից Կարինե Կաֆյանը։ Բարև ձեզ, Կարինե։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Մենք ուրիշ ունենք հրավերքի համար։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ ենք մի քիչ հոգնած ճանապարհից, ամենայն դեպս մեծ։ Կարինե, Ադրբեջանի հարձակման առաջին իսկ օրերին կանայք իրենց տները լքել էին առանց ամենաանհրաժեշտ իրերը, անգամ առանց փաստաթղթերը վերցնելու, և ակնկալում էին, որ Հայաստանից վերադարձը սպասեցնել չի տա։ Դուք հակառակը Հայաստանից վերցրել եք ամենակարևոր իրերը և տեղափոխվել Արցախ։ Ինչպես որոշեցիք մասնակցել պատերազմին։ Նախ իմ մարտական ուղին սկսվել է դեր 2016 թվական ապրիլյանին, Թարիշի գործողությունների ժամանակ, որտեղ ես հերթապահ փոխարինել եմ մեր երկու պատերազմ ազատիկին զուխնարային, ուղղակի ինքը թոշակառի պիտի անցներ, մենք հերթափոխություն էինք կատարում, չենք պատկերացնում այս պատերազմը, որ չենք ակնկալում ընդհանրապես այս պատերազմի մասին, սակայն եղավ 27-ին սեպտեմբերի, երբ իմացա այդ լուրը, ես միանգամից զանգեցի իմ հրամանատարին, Ալեքսանդր Հարությունյանին, ցավոք ինքը հիմա մեր հետ չի, ու միանգամից նույնովն է տեղափոխվեցի եկա, և այդպես եկա, զուտ հանուն իմ ազգին հանում էր, պատմության հանում էր տներին, ինչ որ կարողանում ենք, եթե մեկը կարողանում լավ կրակել, մեկը կարողանում բժշկական ինչ-որ հարցերը ոգնել, ես հենց այդ նպատակով էլ եկել եմ, ու չեմ ափսոսում, խիզախորեն հանգիստ եղավ։ Իսկ ձեզ հետ կային այլ կանայք, թե մենակ էիք տղամարդկանց։ Կոնկրետ մեր հետ չկար, մենք 152 ջոկատ ենք, որտեղ Սաղ Ստեփանակերտի վետերանների ազատամարտիկների միության անդամ ենք, տենց մենակ ես, մեր կողքը մենակ ես էի։ Իսկ ընտանիքից հրաժարվելը դժվար չէր, հետաքրքիր է ինչպես արձագանքեցին բարեկամները, հարազատները ձեր որոշումը։ Ճիշտ ասած, ես խաբել եմ, ասում գնում Ստեփանակերտ օգնելով, տենց հիվանդանոցում, հոսպիտալում կգրանցվեմ, որևէ մի հարցում օգնեմ, սակայն 5 օր հետո մեզ եղնիկներում Արնյուզից եկան հարցազրույցի, և այնտեղ պատահական ես ոչ ընտերյու տվեցի, որտեղ մայրս ուղիղ եթերով տեսավ, ես եղնիկներում շորերով տենց կայնած, իհարկե ծանը մի անհանգստություն, բնական այդ նորմա երևույթը։ Հետո ինչ ասեց, որ իմացա։ Մամ ջան հանգիստ եղի, դու բոլոր մայրերի պես եղի ուժեղ ու աղոթին ընդամեն այդքանը։ Իսկ կարողան մեկ պարբերաբար հեռախոսազանգով կա փաստատել հարազատների հետ։ Ամենտեղ ոչ, որովհետև արգելված է, ոչ թե կապի խնդիր էլ, այլ արգելված է, իրավունք չունի պատերազմական առաջի գծում, ճիշտ չէ այդ ամեն ինչը։ Ու հետի արդեն ռազմական քրեագետները գիտեն, որ նկարվում է այնտեղ և այլ և այլ։ Հնարավորին երբ մոտենում ենք դեպի Ստեփանակերտ կամ Ասկերան հանգիստ տեղերում, միացնում ենք հեռախոսները կամ հաստատում Երևանց, լավ ենք հանգիստ տեղերում։ Պատկերացնում եմ ինչքան էին սպասում ձեր զանգը։ Իհարկե, հանգիստ, ոնց որ Սաղ մայրեր են, տենց էլ։ Իսկ նրանք կարողանում էին ձեզ զանգել, թե։ Հա, երբ միացնում եմ նամակներ, լիքը ոնց ես բալա ջան, մատաղին իմ մեր լեզվով, նու տենց է։ Դուք Արցախից եք, ի դեպ։ Ես Արցախից եմ, կոնկրետ Շուշիից եմ, ապրում եմ Երևանում 15 տարի է, ուտենց աշխատում եմ ենտեղ, հանգիստ ապրում եմ մայրիկիս հետ։ Կարինե, անհնար է, որ վախի զգացողություն չլինի, դա… Բնականաբար վախ կա։ Հետաքրքիրը ինչպես հաղթահարեցիք այդ վախը։ Հաղթահարում ենք, սենց ասեմ, վախ բոլորիս մոտ կա։ 3 պատերազմ տեսած տղամարդկանց մոտ ևս վախ կար, վախ, որովհետև այս պատերազմը մի քիչ բոլորն են ասում, ես իհարկե մենակ ես բոլորն են ասում, օթային, հակաօթային, ծանը հրետանի, այնպիսի զենք զինամթեր կամ մեր վրա աշխատել, գործածել, որ էտի չկա աշխարում, տենց բան ոչ մեկ չենք տեսել, հատկապես մենք արցախցիներս, տանկից բացի բան չենք տեսել, և մի անգամից մենակ կրակներ առավոտից 24 ժամ։ Վախ կա, բայց վախը մարդ հաղթահարում այնչով, հանուն մեր ազգի ապագայի, հանուն, որ
մենք հաղթահարենք այս պատերազմը, մեր հողերը մեզ կմնա, ոչինչ, հիմա երկու հոգի մահացել է, կամ հինգ հոգի մահացել զոհվել է, իրանց տեղը կարող մենք լինեինք, մենք ավելի ենք դուխավորվում, հանում մեր ընկերները զոհվածի հիշատակը սենց վատ պահելու համար, եւ այդ ամեն ինչ, այսինքն մեր պատմությունը, ոնց մենք սովորել ենք, մեզ իմաց դաստիարակիլ են սովորցրել են, հանուն հողի, հանուն ջրի, այս հող ու ջրը պատերազմած երկիրը, տեսել է լիքը դահերով, տարիներով, էսի կրկնվել է, ուղղակի էս եղել է շատ մեծ լայնածավալ ու շատ վախենալ, բայց վախ չկար, որ մենք պարտվելու ենք, մենք ուժ ունենք, եռանդու ենք, որ հաղթելու ենք, հենց այդ է վախը մեր հաղթելը մեր մեջ, այսինքն եթե վաղմի սոր պատերազմ մնի, եվս մեկ անգամ ես կգնամ, էլի լնելու ակ վախ, էլի ինչ-որ տենց պահի տակ սրսրում մարմինըդ, բայց դուխով հանգիստ ընդունում ենք էն ինչ-որ իրականությունը։ Կարինե, ես ենթադրում եմ, որ ամենասարսափելի ժամը պատերազմի ընթացքում այդ գիշերային ժամերն են երմութության մեջ, նայած տարածքներին, նայած տեղանքին, այսինքն օրինակ եղնիկներում ես մոտ մեկ օր եմ մնացել այնտեղ առավոտյան ժամեր, հադրութում ևս առավոտյան ժամեր 24 ժամը հադրութ, Զարդաշեն, երբ որ մենք եղել ենք, օրինակ Զարդաշենում գիշերային ժամերն է շատ աշխատել հրետանին, իսկ պիխոտան առավոտյան է սկսվել բոյը հենց, տարբեր ժամեր, տարբեր տեղանքով, դա արդեն ոնց ասեմ, չես սպասում երբեք, որտեղից ոնց կարա լինի, կարա եւ 2-3 ժամ հանգիստ լինի, 2-3 ժամից հետո մի անգամից 4-5 հրետանի, մի անգամից աշխատի, 8-ին աշխատի, սամալյոտ դաժը, սամալյոտ աշխատի, տենց ինչ-որ վախը, ծանը ժամը եղել է 24 ժամ, 24 ժամ քնել է եղել է հերթափոխելով, հերթապահելով, ինչ քնել, մեկ ժամ, տենց երկու ժամ, մեր հրամանատարների, մեր լավ մարդիկների, որոնք երկու-երկ նորից են գրկում պատերազմ, տեսած տղերք են, իրենք արդեն այդ ամեն ինչը սովոր էին, եւ ինձ է սովորցնում էին, Կարինե ջան, ինձ պարիք ես հանկարծ չվախեցա, ցավը տան բան չէ, նորմալաշնակ, ոգքից էլ որ ուժ էին տալիս, ամենակարևոր հաղթանակը այդ ուժը, այդ ամեն ինչը, ես ուղղակի դաստիարակվել եմ իմ մարտական ընկերների ոգով եւ շնչով, եւ ոնց է միասնական ճշտագործում էինք այնտեղ, մեկը մյուսին, սենց դու արային ինենց է, բայց անում էինք մեկ նպատակով, հանուն, որ բոլորից նպատակը մեկն է, թշնամուն պետք է ոչինչ հասնել։ Ինչն էր ամենադժվարը պատերազմի ընթացքում? Կորուսները մեր հարազատներ, մեր ընկերների, ամենաառաջինը, նախ եւ առաջ ես ցավում եմ բոլոր մեր զոհված տղերքի ծնողներին, հարազատներին, ես շատ թանկ ընկերներ եմ կորցրել, հատկապես մեր հրամանատարը Ալեքսանդր Հարությունյանը, Սաշիկ էին իրան ասում, կոչում, շատ-շատ մեծ ցավ եմ ապրում, ու Արտուրի եւ 4 մեր Արտուրների մենք կորցրենք տարբեր տեղը, 15 վիրավոր, 3 Զարդարաշենում, զոհ հադրութում 7 զոհ, 7 վիրավոր, 1 օրում, իհարկե ամենամեծ ցավը մեծ կորուստը, մեծ այդ ժամանակ էդ, հետո կապիտուլացիա ստորագրել է մեր Շուշի, մեր հադրութը տալը թշնամուն, էդի հենց հիմա այդ երկու ցավով մենք բոլորս իմ կարծիքով պիտի աղոթքներով ապրենք, որ եթե մի օր գա ժամանակ պատերազմելի հանում մեր տղերքի, հանում ես քան զովհաս տղերքի շատակի, մենք ևս ուժով, ելանդով պիտի հաղթենք, իսկականից հաղթենք, պատերազմենք ևս մի անգամ հաղթանակի նպատակով, այլ ոչ թե ինչ-որ տենց կրվենք, բայց ենթարկվենք կապիտուլացիայի համար էդ իացավ, կոնկրետ էդ իմ սուբյեկտիվ կարծիքն է ամենայն դեպս։ Կարինե ջան, գիտեմ դժվար է խոսել այս թեմայից, հաճելի չէ, բայց նաև չխոսել չենք կարող, դավաճանությունից խոսենք, եղել են դեպքեր։ Սենց կարող եմ ասել, ես ռազմական քննադատ չեմ, ոչ էլ դիվանագետորեն կարող եմ այդ հարցին սենց պատասխանեմ, բայց իմ սեփական կարծիքով, այո, դավաճանությունը ես չեմ կարող ասեմ, չկա կամ կա,
կոնկրետ վերաբերյալ այդ հարց։ Բայց ինչ որ ես տեսել եմ, ինչպեսի զոհեր են եղել ոչ մեր բատալյոնի ջոկատից այդ կողքի եւ այլ եւ այլ հազարավոր տղերք են եկել 15 րոպեվա ընթացքում զոհվել միանգամից, իրանք չեն էլ հասցրել առաջնագիծում կայնել, որովհետեւ իրանք չգիտեին ուր են եկել, որտեղ է հադրութը, իրանք գիտեն էլ եղնիկն է դի Շուշին է Հայաստանից, երբ որ եկել են մոբերի բանն ու ջայել երեխեք են տվ 21-22 տարեկան։ Ես չեմ կարող ասեմ, դա դավաճանություն է, բայց անկազմակերպություն է։ Ինչ վերաբերում է դավաճանության, անձամբ մեր ազգամարտին միության բոլոր մեր տղերքը եղել է այդ պարոն Կարապետյանի հրամանի տակ, Սաշիկի, նույն ու բոլոր ամեն մեկի մեր գործողություն գիտենք ինչ ենք անում, ինչ որ չկար այդ տենց գաղափար, մեր մտքով ոչ մեկի մտքով չի անցնի։ Իսկ հիմա ինչ կատարվում է, ես համարում եմ, այո, սա հայկական վատ դավաճանությունն է մեր ազգի, մեր Մոնթեի, մեր Պետոյի, մեր հերոսների, մեր հիմիկվա, մեր հերոս տղերքի նկատմամբ, այս ամեն ինչը դավաճանություն է։ Իմ սուբյեկտիվ հայ որպես արցախցի իմ կարծիքն է։ Հետաքրքիր է, ինչպես հասարակությունը ընդունեց ձեզ, հասարակության կարծիքը։ Հասարակությունը, երբ պատերազմի ընթացքում մեկ օրով, երկու օրով գնացի ես Երևան, սաղ թաղամաս, այնտեղ աննյուզով երբ ինձ տեսել էին, վայ Կարինե ջան, քեզ տեսել ենք, մեր հերոսուհին, վայ ո՞նց ես, ինչ ես, ո՞նց է մեր երեխեքը, մեր բոլոր անհանգստան, բոլոր ծնողները, հայ ժողովրդը անհանգստան, մեր մայրերը մոտենում են, մեր օջախ մամային, Կարինեն տունը մի հատ գիտենք հանգստանում, բայց մի հատ ասեք էլի, ուղղակի ո՞նց է հանդույթի վիճակը, ո՞նց է ջաբրայելը, մեռնա թե չէ, բնականաբար դա նորմալ երևույթը։ Հիմա հասարակությունը, նենց ես եկել եմ Ստեփանակերտ կամ նույնը Երևան, Երևան շատ խառը վիճակ է, ամեն մարդ քաղաքական իրանց հարցերով է զբաղված, մոտացել են երկու-երեք ամիս, կարելի ասենց ասել, ոնց որ մոտացության տված է լինի, որովհետև էլի աթոռի կռիվ այնտեղ է դու։ Ինչ վերաբերվում է Ստեփանակերտում, ես գալիս եմ Արցախ իմ հարազատներին, գերեզմաներ եւ իմ քույրիկի տուն եմ գալի, որտեղ տենց բան չի եղել կարող, դա հասարակությունը մեկ առաջ ավելի պատերազմի ժամանակ հարցնում էի, ոնց է, ինչ է, հիմա նման հարցը չկա, հասարակությունը կարող բտը մոռացել է ինձ, եւ գուցե եւ խիչը, որ ինպես լիքը մարդկանց։ Իհարկե ցավալի է, որ նման դեպքեր ես լսում, այ ուզում եմ իմանալ ավելի դրականից, խոսել ինչպես արձագանքեց ձեր մայրիկը, երբ որ վերադարձաք վերջապես տուն։ Մայրը սաղոթելով, թե խնդրելով, թե ոնց վերադարձի տուն, խնդրում եմ, եթե աղջիկը բան չի այդքան տղամարդկանց մեջ, այնտեղ պոստերում, բավը մի մերնես, բավը սենց, ես մորս պատասխանեմ է լեզվով, իհարկե Արցախի բարբարով պատասխանեմ, մերա, մերա, հա ինչ անի մեր հողը ջրի համար։ Եվ այդ ամեն ինչը իմ կարծիքով բոլորս ենք մեր մայրենին ասել, երբ մասնակցել ենք, որևէ գործողություն ենք արել այդ օրերին, հա։ Երբ վերադառնում ես մատաղ, ասես խոսք եմ տվել մատաղ, աղջիկս վերադառնա մատաղը մանելու, տենց էլ եղավ, մատաղը արեցինք, զուտնա, որ բարով խելով, առանց վիրավորվելու, առանց ինչ-որ մազը ծզվելու վերադարձնում։ Այսինքն վիրավորում։ Ուրախությունը անչափ է։ Վիրավորում չեք ստացել։ Պատերազմում ոչ, եթե ազդելա բոլորիս, ազդելա պսիխոլոգիչսկի, հա, տենց բոլորին ազդելա, բոլորի հիշողությունների, ներվերի համակարգին, էլ չեմ ասում, այնտեղ վիրավորվել եւ այլ եւ այլ, հա, բոլորի վրա ինչ-որ ազդելա։ Իմ վրա մի քիչ անկունությունն ազդել, ատակ փաստացա։ Շնորհակալ։ Պատերազմի օրերին արդյոք մտածում էիք, որ ամեն ինչ հենց այսպեսի ավարտ կունենա։ Իհարկե ոչ, ոչ։ Երբ տեսել եմ մեր հրամանատարների, մեր գեներալ Կարապետյանը, այնտեղ Սաշկա հլում է սաղ, այդ բոլորը հավաքված Ստեփանակերտում, Ջինիում, եղնիկներում, մարտական ոգով, երբ խոսում են, գնալու ենք, էս սենց արա թուրքը, ով ա, ինչ շուննա, ո՞ սենց, ո՞նց, ու բոլորս խնդալով ենք մոտը, որովհետև տղամարդիկ պատրաստ էին, որ էս պատերազմը հա ինչ թուրքն ա, կգա, կգա, կսպանենք, կհաղթենք։
ոչ մեկը չեն մտածել։ Եթե ես հիմա ինչ խոսում եմ, ես կարող եմ գլոբալ բոլորի անունից խոսալ, որ ոչ մեկը չեն սպասել նման ոչ թե ավարտ, այլ եւ սկզբի, եւ շարունակությանը մեջ ստեղի օրերի մասին խոսքը եւ վերջը հատկապես չեն սպասել։ Եղել է շատ խառը, ինչ որ կատարվել է, երբ ասել են կապիտուլացիա, բոլորս եղել է շոկ։ Այդ գլուվ այդքան ցավ չտվեց, շոկային էֆեկտ չտվեց, ինչպես այդ վերջի բառը, որովհետև ինչ կապիտուլացիա, բո ենք տալի, պատրաստ ենք էլի մեռնելու, էլի կրվելու, էլի տղերքը հոգնած, միտեղ չլողացած 10 քանի օր բան, բայց հա ինչ անենք, հիմա նորմալ է, էլի կգնանք, էլի կմնանք, սակայն միանգամից վերջը բոլորիս համար, ինչպես եւ ես, ինչպես բոլորս, այս ամեն ինչը շատ ցավոտ փաստ է։ Կապիտուլացիան հայոց ազգի, Արցախ աշխարհին սազական չէ, բայց դա իմ քննադատելու բանը չէ, դա ուղղակի իմ ցավնա ներքին, որովհետև Շուշին մեր աստվածայսօր ես չեմ պատկերացնում իմ Ղազանչեցուց եկեղեցի, որտեղ կնքվել եմ, որտեղ ես ապրել եմ, չեմ կարող գնամ իմ պապական գերեզմաները եւ այլն, իմ սիրտը ուղղակի ցավոտ կարծրացած սպասողական վիճակ, սպասողական, որ շուտով ունենանք կարգավորվի այս ամեն ինչ։ Կարինե, ձեր կարծիքով ինչ դեր ունեցան կանայք Արցախյան պատերազմներում։ Կանայք միշտ մեծ դեր են ունեցել Արցախի պատերազմ, ընդհանրապես պատերազմ, կինը հետախույզից սկսած մինչև ամեն ինչից միշտ եղել է։ Դարեր առաջ, հատկապես այս երեք պատերազմների ընթացքում, երկուսի մասնակցելով ես տեսել եմ, տատիկ էինք ասում են, դիտի զուխնարան մեծ կնիկա, բայց շարվարակա ֆորմեն հակած, գինը մեզ դեր է միշտ խաղացել, որպես բուժքույր, որպես ինչով կարողացել, ով ինչ տերապետում է, հա, բայց մեզ դեր կխաղային, իհարկե իմ կարծիքով, մեզ դեր կխաղային շատ լավ կլներ, որ բոլոր կանայք մնային մեր տներում, հա, որովհետև առաջի պատերազմում, երբ նա տղամարդիկ պայքարել են, իմացել են, որ իրաց կինը իրաց տունն է, երեխին տունն է, տատս տունն է, մայրս տունն է, ամեն ինչ արել են, որ դառնան անհանգստությունը մտածել է ավելի, կինը ուժ է տալի տղամարդուն, կինը իմ կարծիքով վիզնա տղամարդը, գլուխը, ինչպես շարժվես գլուխը, այնպես կշարժվի, մի քիչ փիլիսոփայական համատություն արեցի, համենայն դեպս կնոջ այդ ուժը, ընտանիական այդ ուժը, մայրական, քրոջ, իրանց սիրած կանանց ուժը, պիտի լինեն իրանց տներում, իմ կարծիքով, պիտի մնային այդ պադվալներում, հա, նկուղներում պահված մնային, հավաքվեին, որ տղամարդը ավելի երանդուն, ոնց թուրքը գա մտնի իմ մամայիս դորոցեցի, այ իմ կարծիքով այդի պիտի լինեն, բայց ինչ որ եղել է, էլի եղել է, հանում մեր մայրերին, քույրիկներին, հանում մեր երեխեքին, մեր ապագային, քիչ շատ, ես չգիտեմ, ես չեմ կարա այդ ամեն ինչ ասեմ, բայց մեր մայրերի աղոթքները մեծ ուշ տվեց բոլորիս, այսօր ես որ սաղ եմ, իմ կարծիքով էդի, ոչ թե իմ աղոթքները, որովհետև այդ ընթացքում ես աղոթում էր, լուշի մենք մեռնենք մի քիչ մեծերս, քան թե երեխեքը, այդ պայն բոլորս ենք տենց աղոթում, արա լավ, մենք մեռնենք, այս երեխեք սաղել էին, բայց մեր մայրերի աղոթքներով այսօր մենք կանգուն ենք ու ստեղ ենք։ Շնորհակալ եմ, Կարինե, ձեր տեսակի համար, շնորհակալ եմ նաև հետաքրքիր զրույցի համար, հաջողություն ձեզ։ Հեռուստա լայվի հարցազրույցի հյուրն էր Արցախյան վերջին պատերազմի մասնակից Կարինե Կաֆյանը, մինչ նոր հանդիպում։